Վաղդորոշ իրավիճակներում և ճակատագրական մարտահրավերների դեմ հանդիման անհատների վճռականությունը և ազգի միասնականությունն են բոլոր ժամանակներում կանխորոշում ժողովուրդների և պետությունների ապագան։ Հենց ինքնության համար պայքարում է, որ ժողովուրդը վաստակում է գոյության իրավունքը։ Արշակունյա ստերության անկումից հետո բաժանված և ջլատված հայկը կանգնած էր հենց այս մարտահրավերի առաջ։ 387-ին մեծ հայկը բաժանվեց 2000 տերությունների միջև։ Արևմտյան Արծվի և Արևելյան Գերտերության միջև կնքված պայմանագրով Ռոմինեին անցնում բարձր հայկը, ծոփքը և աղձնիկը։ Իսկ Սասանյան Պարսկաստանի բաժին հասան հայկի առավել մեծ հատվածը, մնացյալ 12 նահանգները։ Երբեմնի հզոր պետության առավել խոշոր հատվածում թագավորական իշխանությունը պահպանվեց ևս 41 տարի։ Չնայած սրան, ինչպես արևմուտքում, այնպես էլ արևելքում մեծ հայկի երկու մասերն էր պահում էին ինքնիշխանության բարձր մակարդակ։ Եղիշեն այս մասին գրում է. Պարսից Սասանի ցեղը։ Սկսելով Տիրանի որդի Արշակ թագավորի օրերից կռվում էր մինչև Վրամշապուհի որդի Հայոց Արտաշես արքայի 6-րդ տարին։ Եվ երբ սրան էլ զրկեց թագավորությունից, իշխանությունն անցավ Հայոց նախարարներին, որովհետև թեպետ և հարկը Պարսից արքունիքն էր գնում, սակայն Հայոց հեծելազորն ամբողջապես նախարարներն էին առաջնորդում պատերազմի ժամանակ։ Սասանյանները գալով Պարսկաստանում իշխանության ամեն կերպ ցանկանում էին վերացնել Հայոց թագավորությունը, ինչին և հասան ըստ էության իրենց նպատակին, սակայն պետությունը վերացնելով, թագավորությունը վերացնելով, որևէ կերպ չեն կարողանում իրենց ենթարկեցնել ազգաբնակչությանը նախարարական տներին։ Եվ ահա հասկերտ թագավորը հասկացավ, որ խնդիրը կրոնի մեջ է, որովհետև քրիստոնեությունը արմատավորվել էր Հայոց մեջ, ստեղծվել էր ուրույն մշակույթ, հզոր, որը կարելի ասել գերազանցում էր այդ ժամանակա պաստական մշակույթին նույնիսկ։ Եվ հասկերտ թագավորը որոշեց, որ պետք է հենց հարվածել քրիստոնեությանը։ 440-ականներին իրավիճակը Մարսպանական Հայաստանում կտրուկ սրվեց։ Հայկական այրուձին օգտագործում էր միջին արևելքում Պարսկաստանի մղած պատերազմներում։ Բարձրացնում էին հարկերը, այդ թվում եկեղեցու։ Բացի սպարապետությունից, մյուս կառավարչական գերատեսչություններն անցան պարսկական դերածոների ձեռքը։ Դրությունը դարձավ օրհասական, երբ հասկերտ երկրորդը նախարնային կանչեց Լիսբոն և հարկադրեց հրաժարվել քրիստոնեությունից։ Վարդանն ու ազինակիցները ստիպված են դիմել խորամանկության, ենթարկվելով պարտադրանքին։ Երբ այս լսեց թագավորը, չափազանց ցնծաց և ուրախացավ, կարծելով, թե աստվածներն իրեն օգնության են հասել, և ահա երկրպագություն են մատուցում արեգակին, պատվելով նրան զոհերով և մոգության բոլոր օրենքներով։ Եվ ճշմարիտ հայտնությունից զրկված նա ամենևին չհասկացավ այն պատրանքն ու խաբեությունը, որով սխալացրին նրան։ Առաջին անգամ է, որ մենք գործ ունենք կրոնական պատերազմի հետ։ Այսինքն մինչ այդ եղել էին բազմաթիվ բախումներ, որոնք եղել են կոնկրետ զինվորական արճակատումներ, ինչ-ինչ քաղաքական նպատակների համար։ Սակայն այստեղ հստակ դրված էր հարցը, կամ հավատափող են լինում և ընդգրկվում է ամբողջ այդ նախարական կազմը Պարսից արքունիքում, որպես իրենց, այսպես ասած, ընդունելի ձևով հայ իշխաններ, կամ էլ ըստ էության պետք է հաղթեին և ցույց տային, որ մենք անդրդվելի ենք։ Այդ պատերազմը հասկանալու համար պետք է նայել նրան սկզբից մինչև վերջ, ավարարի ճակատամարտը հասկանալու համար, պետք է իմանալ, ինչպես սկսվեց պատերազմը, ինչպես այն ավարտվեց, ինչ ընթացք ունեցավ բոլոր ճակատամարտերը, և այդ իսկ առումով ճիշտ կլինի նախքան ավարայերի ճակատամարտի քննությանը անցնելը, դիտել, թե ինչպես են ընթացել դրան նախորդող կռիվները։ Նախարարի ուրասման լուրն առնելուն պես Հայաստանում սկսվեցին ժողովրդական հուզումները։ Եկեղեցին Հայաստան աշխարհի բոլոր անկյուններն ուղարկեց բարձրաստիճան հոգևորականների, որոնք կոչ էին անում պատրաստվել մարտի ոգեշնչում ժողովրդին ջոկատներ կազմավորել։ Հարազատ եղբոր ձեռքը թող բարձրանա այն մերձավորի դեմ, որ դուրս է եկել Աստծո պատվիրանի ուխտից, հայրը չխնայի որդուն և որդին չակնածի հոր պատվից, կինը կրվի իր ամուսնու դեմ և ծառան դիմադրի իր տիրոջը։ Աստվածային օրենքը թագավորի ամեն բանում և նույն օրենքից հանցավորներն ստացան դատապարտությունն ու պատիժը։ Հոգևորականությունը կարողանում էր ժողովրդին միավորել եկեղեցու շուրջ, և ժողովուրդը անկեղծ հավատով շատ անգամ կոնկրետ ավարայի նախընթաց դեպքերին պայքարում էր իր հավատքի համար։ Հենց հոգևորականների գլխավորությամբ հասցրվեց առաջին հարվածը պարսկական զորքերին։ Երբ մոգերը զորքի աջակցությամբ փորձեցին ներխուժել եկեղեցի, Ղևոնդ երեցի գլխավորությամբ հայկական աշխարհազորը ջարդեց նրանց, ստիպելով քուչապար փախուստի դիմել։ Բնականաբար առաջինը հիշատակելի է Ղևոնդ երեցը,
ով ժողովրդին ոտքի հանեց, որպեսզի կործանեն պարտական գրականները, որոնք կառուցել էին մոգերը։ Զրկված լինելով պետական հիմնական հենասյունից, թագավորական իշխանությունից, հայկը կանգուն է շնորհիվ միությունների, նախարարական տների, զինվորականության, հոգևորականության։ Հենց այս համակարգի առկայությունն ու կենսունակությունը հնարավորություն տվեցին Վարդանին անգամ պարսից արքունիքից գաղտնի և կանխամտածված կերպով սկսել ուժերի մոբիլիզացիան հայրենիքում։ Վարդանի և Միշալ կրնախարարների ղեկավարման ներքո հայկական ծելազորը միջին Ասիայից վերադարձավ հայրենիք արդեն 449 թվականի նոյեմբերին։ Իսկ հայոց զորագունդը բոլոր օգնականներով ու բազմաթիվ մոգերով 4-րդ ամսին եկան հասան հայոց աշխարհը, մի մեծ գյուղաքաղաք, որի անունն էր Անգղ։ Այդտեղ բանակ դրին, հավաքվեցին, տեղավորվեցին և ամեն կողմերից անթիվ բազմություն ժողովվեց այնտեղ։ Եվ հայկական և պարսկական զորախմբերի թվակազմը 10,000-անոց հեծյալ էր։ Վարդանին անակնկալ հարվածի հաջողության համար հարկավոր էր հասնել թվային գերակայության։ Այդ հարձակման հաջողությունից էր կախված հաղթանակը ամբողջ հետագա պատերազմում։ Երբ այսպես հաստատվեց ու կարգավորվեց, բոլորն էլ զինված դուրս եկան, սաղավարտները գլխներին, սրերը մեջքներին և վահանները ձեռներին։ Ոչ միայն քաջ տղամարդիկ, այլև արիասիրտ կանայք։ Ավարտելով զորահավաքը և իր ճամբարում ձևավորելով հարվածային բրունցքը, սպարապետը հրավիրեց գաղտնի գիշերային ժողով, որին ներկային աշխարհիկ և հոգևոր առաջնորդները։ Այստեղ էլ հենց կայացավ ապստամբելու և Հայաստանը պարսկական ուժերից մաքրելու որոշումը։ Առաջին հարվածը հասցվելու էր Հայաստան ուղարկված օժանդակ զորքին։ Հետաքրքիր է, որ այդ ամեն ինչը կատարվում է խիստ գաղտնիության պայմաններում և հասցնում են մոբիլիզացնել և կենտրոնացնել տարբեր վայրերից հայկական զինված ուժերը, ստեղծել քանակական ավելի շուտ գերազանցություն պարսկական այդ մեկ կորպուսի նկատմամբ և մեկ հարվածով մի գիշերային հարձակումով ոչնչացնում են այդ կորպուսը։ 5-6 օրդայի ռազմական ավանդույթներով գիշերային և նախալուսաբացային հարձակումները հակառակորդի ճամբարի վրա համարվում էին բարդ և բազմաթիվ գործողություն։ Ըստ այդ ժամանակաշրջանի հեղինակների, նման գործողության ծրագրավորումը համարժեք էր գլխավոր ճակատամարտի պլանավորմանը, չէ՞ որ չնչին բաստողունն անգամ կարող էր զրկել յուրային ուժերին անսպասելիության էֆեկտից, և հակառակորդը լրիվ մարտակարգով կդիմավորեր և հետ կմղեր հեծելազորային հարձակումը, խլելով պատերազմական նախաձեռնությունն ու դժվարացնելով ուժերի վերակազմավորումը։ Այս տեսանկյունից ևս Մամիկոնյանց իշխանի հարվածը դասագրքային էր և համահունչ ռազմական գործի բոլոր կանոններին։ Եվ երբ զորքն արդեն հակառակորդից մոտ տարածության վրա է, անհրաժեշտ է հանգիստ տալ նրան, պահելով թաքստոցում, իսկ հետո արդեն շարել մարտակարգը և հարձակվել 2 կամ 3 կողմից, բայց ոչ երբեք 4 կողմից։ Եղիշեն նկարագրում է, որ գիշերով հայկական զորքերը դուրս են գալիս 3 տարբեր ուղություններով, մոտենում են այդ ճամբարին, հյուսիսից, արևելքից և արևմուտքից, հարավային կողմը բաց թողնելով, չփակելով։ Սա արվել է այն նպատակով, որպեսզի պարսիկները կատաղի դիմադրություն ցույց չտան և նահանջեն։ Պատական չէ, որ պարսից զորքերի նահանջի ճանապարհը բաց էր հենց հարավային ուղության վրա։ Այս դեպքում նույնպես գործել է ռազմական արվեստի կանոնը։ Ուղությունը, որով հակառակորդի զորքը ներխուժել է ձեր երկիր և որը տանում է հակառակորդ պետություն, պետք է բաց թողնել, որպեսի թշնամին ունենա նահանջի ճանապարհ, այլ ոչ թե զրկելով ելքի հնարավորությունից մղել նրան կենաց ու մահու կռվի։ Ուրեմն հենց ճշգրիտ այդ տրակտատների սկզբունքներով էլ իրականացվում է այս ճամբարի շրջափակումը և ոչնչացում այդ կայազոր, ինչպես են մի մասին ոչնչացնում են, մի մասին ձերբակալում են և տանում են տարբեր մեր հայկական ամրոցներում, բերդերում, որպես պատանդ և գերի պահում են։ Առաջին խոշոր հաղթանակը ամրացրեց հայկական բանակի մարտական ոգին, և ինչն առավել կարևոր է, թույլ չտվեց պատերազմի դատարանում հասած սպարսկական զորքերին միացյալ ճակատ կազմել, ինչպես սպարսկական կայազորների, այնպես էլ դավաճան նախարարների հետ։ Սա դեռ առաջին հաղթանակն էր Վարդանաս պատերազմի մասին պատումում։ Առջևում մարտերն են խոշոր քաղաքների ազատագրման համար, նախարգելիչ բաժիշտ գործողությունները և, իհարկե, ամենակարևորն ու նշանակալին, Տղմուտի ափին տեղի ունեցած բախտորոշ ճակատամարտը։ Մնացեք խաղաղությամբ և հիշեք, հաղթում է այն կողմը, որ վստահ է ոչ թե սպառազան բրոնզկին, այլ ներազային գերազանցությանը։ Թեպետ մենք փոքր ազու ենք և թվով շատ սահմանափակ, բայց մեր աշխարհում էլ գրելու և հիշատակելու արժանի շատ սխրագործություններ կատարվում են։